Հաշնակյան ելքը հարազերմը ճամփանդես եկավ հանրահավաք տեղի ունեցավ քայլեր թանկացումների հետ կապանորից հաջորդ 23-ի լսումներ եղան ազգային ժողովում հիմա ելքը ունի հաջորդ քայլը դու քննադատում էիք դա տեսակ երկու քայլերն ինչ կարող եք ասել ինչ հետևություն արեցիք դրանից ցավոք սրտի այս անգամ ես չեմ սխալվել էֆեկտիվ չի այսինքն որպես զբաղմունք ատրակցիոն դա շատ հետաքրքիր է իրոք ատրակցիա էր այդ մեքենան հրելը եւ այլը դա մեծ բան էր էլի դիտարժաներ են զրնգուն ձայնով հայտարարությունները կոչերը եւ դրանք շատ լավ են ես ասում եմ արդյունքը ես ուզում եմ հրաժարական տեսնել Ես ուզում եմ կարճ ասած հանձնվող տեսնել, հաղթանակը ուզում եմ տեսնել, հաղթանակը չլինի հաջորդ ընտրությունների մանդատը։ Ո՞ւմ հրաժարականն եք ուզում։ Բոլորի հրաժարականը, ովքեր որ մեղավոր են այս վիճակի համար։ Ո՞վ է մեղավոր, դուք անուն ազգանունները ասեմ, իշխանու հանրապետական կուսակցության։ Հանրապետական կուսակցության իշխանության իր հանրապետական կուսակցության եւ իր դաշնակիցների հրաժարականն եմ ուզում այ ով որ դա է անում ու ստացվում է ես նրանց ասում այո շնորհակալություն կեցեք գամ օգնեմ ձեզ բայց բոլորը նրանք դիմադիրներին դուք պիտի այո նրանք մեզ հայտարարում են գնում ենք եվրոմիություն տանում են եվրազիական միություն ճիշտ նույն ձևով մեզ հայտարարում են մենք գնում ենք ազգային ժողովը ազգային ժողովում ներկայանալու չեմ ասում գրավել բառը չասեմ ու հետո գնում են թատերական հրապարակում ատրակցիոն են կազմակերպում ես ասում ես որ մեր այս հայտարարության հետևանքով հարկային այդ օրենսգիրքը փոխվելու է ուրեմն եթե չի փոխվել դու ինձ խափեցիր դու ինքդ քո ուժերը լավ չես գնահատում դու դերագնահատում ես քո ուժերը դու խափե բայես հասարի նպատակը չես հասել հրաժարական տուր այ երբ որ ես ձախողվեցի ես օրինակ 1996 թվականին ձախողվեցի ելքը մուտքը եզրայինները հարցակվողներն ու կիսապաշտպանները բոլորը եթե հայտարարում են ու պարտվում են նրանք պետք է հրաժարական տան կամ հրաժարեցնեն կամ հրաժարական տան